Ben sözüme karozi nüte hetevi alma. Mahov mahin hafter. Mahov mahin hafter. Çıkar ikana baş. Mahvane galileye meyen mahov hafter. Mitke vorpisi paz lini yekek mi poker hişenk martu ankuma. Derin asets. Այն օրը, որ ուտես, այս տարի պտգից, մահով պիտի մեռնես. Շատերը մտածում են, երբ որ Տերն ասեց, այն օրը կմեռնես, կերածդ օրը կմեռնես, հենց այդ նույն օրը պիտի մեռնես. Ոչ. Պարզապես ընթացք էր արդեն լինելու իր համար մի նոր, որը պիտի կոչվեր մահվան ընթաց. Ձեզ ասել ենք, որ Սուրբ գրքում շատ պարզ շարադրված է, որ մահը անձնավորություն է։ Որ երբ որ Ադամը պետք է ճաշակեր, դրանից առաջ Եվան էր ճաշակել բարու և չարի գիտության ծառից, դա մի հատ խայծ էր, դա մի հատ խայթոց էր, որ մահը մոտեցել էր և մատուցել էր Ադամին ու Եվան։ Եվ նրանք այդ խայթոցը կրել էին իրենց էության մեջ։ Եվ գրված է, որ մեղքի վարձքը մահ է, և մահվան խայթոցն է մեղքը։ Անհնազանդությունը աստծուց զատում առաջացրեց։ Եվ այո, մենք բոլորը շատ լավ գիտենք, որ Ադամն ու Եվան մեղք գործելով այլևս չէին պատկանում ոչ Աստծուն, ոչ էլ իրենց։ Նրանք այլևս պատկանում էին մահվանը, նրանք մահվան գերի գնացին, մահվան ստրուկ դարձան։ Եվ հա ես ուզում եմ ներկայացնել, թե մահվան վերաբերյալ պատկերացումները սատանան ինչպես է ավշատել մարդկանց մեջ, և թե ինչպես մարդիկ չեն հասկանում իրականում, թե ինչ է մահ։ Մենք խոսում ենք և գիտենք սա շատ պարզ, որ այն ինչ որ Տերն ասեց մահով պիտի մեռնես, մահով արտահայտությունը իրանից զատված վիճակն է, բայց նաև մահ բառը օգտագործվում է ֆիզիկապես մարդու մահանալու հետ, այո։ Եվ Սուրբ գրքում դրանք երկուսն էլ հանդիպում ենք, բայց գերազանցապես արդեն հանդիպում ենք մարդու ֆիզիկական մահի հետ կապված, որ մարդը մեռնում է։ Եվ այսօրվա աշխարհի մարդը ինչ է պատկերացնում մահացելով այդ մարմնի մեջ կյանքի բացակայություն։ Այսօրվա կարճ խոսքով սա է, մահը այդ մարմնի մեջ կյանքի բացակայությունն է։ Եվ սատանան է նույն պատկերացումով է կերակրում աշխարհին, որ վերջ, հող ես դառնում, դադարում ես գոյություն ունենալ, ինչ հոգի, ինչ բան և այլն։ Եվ շատ շատերը հենց այդպես են ընդունում են։ Իսկ մենք բոլորը շատ լավ գիտենք, որ իրականում մահը հենց այն է, ինչը որ Աստվածաշնչում ագրված, ոչ թե որ մենք ենք պատկերացնում։ Եվ հայտնության 6-րդ գլխի 8-րդ խոսքում մենք արդում ենք. Եվ տեսա և ահա մի դեղնականաշդի, և նրա վրա մի նստող անունը մահ, և դժողքը գնում էր նրա ետևից, և իշխանություն տրվեցավ նրանց աշխարհի 4-րդ բաժնի վրա, սրով և սովով, մահով և երկրի գազաններով սպանել։ Այստեղ մենք տեսնում ենք, որ առաջին անգամ ֆիզիկապես կարծես տեսանելի դաշտում մահը երևում է։ Եդեմական պարտեզում մահը չէր երևում։ Հասկանալի՞ է։ Մահով պիտի մեռնես, բայց այստեղ արդեն մենք տեսնում ենք նրա գործառույթները հոգևոր դաշտում չի, այլ արդեն բացարձակ գործում է որտեղ՝ երկրի վրա։ Նրան իշխանություն է տրվում աշխարհի 4-րդ բաժնի վրա, սրով, սովով, մահով և երկրի գազաններով սպանել։ Սա արդեն իրական մարդկության դժբախտությունն է, ողբերգությունն է, որ նա տարածելու է 4-րդ բաժնի վրա։ Ես ուզում եմ, որպեսզի մենք հիմա ուշադրություն դարձնենք հետևյալի վրա։ Մենք որպես Աստծո զավակներ արդեն հավատում ենք, որ մեր սիրելի Փրկիչը Տեր Հիսուս Քրիստոսը խաչի վրա մեզ համար հաղթանակ է տարել մահվան նկատմամբ։ Երբ ասվում է այդ խոսքը, որ նա այն օրը, երբ որ հարություն պիտի լինի, այսօր մահը պարտվել է, բայց դժողքը գերեզմանը դեռևս ունի իր ազորություն։
Բայց երբ որ հարություն լինի եւ հապշտակություն լինի, պետք է ինչ ասվի, մա ուր է քո խայթոցը, դժոր կամ գերեզման, ուր է քո հաղթությունը, չես կարող պահել իմ սուրբերին երկրի մեջ, դու այլևս սանզոր ես, ես կանչելու եմ, եւ գերեզմանները պիտի պատրվեն, եւ հարություն պիտի առնեն ննջեցյալները, եւ կենդանի լինող սուրբերի հետ ես պիտի վեր առնեմ երկրի։ Տերը մահվանը հաղթել է խաչի վրա, գերեզմանի հետ խնդիրը ժամանակ կար։ Ահա թե ինչու սուրբերն էլ են ննջում, այսօր սուրբերն էլ են հողին հանձնվում, բայց չեն մնալու այնտեղ, նույնիսկ իրենց ֆիզիկական մարմինը, մենք գիտենք, որ իրենց հոգիները երկնքում պահպանում են։ Եվ միաժամանակ, երբ որ մենք արդեն տեղեկանում ենք, որ մեր Տերը հակառակորդի նկատմամբ այդ հաղթանակը տարել է, այլևս մենք մահվան իշխանության տակ չենք։ Մահվան իշխանության տակ չլինել ինչ է նշանակում, որ այլևս մահվան խայթոցը մեղքը մեր վրա չպիտի իշխի։ Մահվան խայթոցը մեղքը մեր վրա չպիտի իշխի։ Բայց մենք տեսնում ենք մարդը թույլ է, պարտվում է մարդը, ինչ կարգավիճակի մեջ ուզում ես եղիր, հարատևել սրբության կյանքի մեջ, սա մի պատերազմ է, որ ես ու դու պետք է մղենք։ Եվ այսօր մենք պետք է հասկանանք, որ թեպետ Տեր Հիսուսը մահին հաղթել է խաչի վրա, բայց այդ մահը այնուամենայնիվ իր օրենքով մեր մարմնի մեջ կա դեր։ Մեղքի և մահվան օրենք է կոչվում, և դա մարդու մարմնի մեջ է, և մեր հաջողությունը մեր զորանալու մեջ է։ Իսկ ինչպես զորանալ, երբ դու հոգով մարմնի գործերը կարողանում ես սաստել և չանել, սպանեցեք ձեր երկրավորական պատվերը, սա կղիպ է, սա պայքար է, և սա արդեն դու պիտի անես քո կյանքում։ Մատթեոս Սավետարանի 4-րդ գլխի 16-րդ խոսքը այսպես ասում. «Ժողովուրդ, որ խավարի մեջ նստած էր, մեծ լույս տեսավ, և նրանց, որ մահի երկրումը և ստվերումը նստած էին, լույս տակեց նրանց»։ Ուրեմն տեսեք, ժողովուրդ, որ խավարի մեջ նստած էր, մեծ լույս տեսավ, և նրանց, որ մահի երկրումը և ստվերումը նստած էին, լույս տակեց նրանց»։ Այս աշխարհը միանշանակ մեզ համար ինչ է, մահի երկիր, մահի երկիր, և այդ լույսը եթե չծակի, մարդիկ դեռևս մնում են մահի երկրի մեջ, խավարի մեջ, և հետևաբար կորստյան են մատնված։ Հրոմեացից 5:21-ն էլ լսենք, և մի քանի համարներ լսելուց հետո կպարզաբանենք մի կարևոր հարց. վերջապես մենք ինչպես կարող ենք մահին մահով հաղթել։ Հրոմեացից 5:21, որպեսզի ինչպես մեղքը թագավորեց մահի ձեռովը, այնպես էլ շնորհքը թագավորե արդարությունով հավիտենական կյանքի մեջ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռովը։ Ուրեմն մենք այստեղ լսում ենք, որ մեղքը թագավորում է մահի ձեռովը, մեղքը թագավորում է մարդու մեջ մահի ձեռովը։ 6:12-ում մենք կարդում ենք, 6:12-ում, «Սրա համար թող մեղքը չթագավորե ձեր մահկանացու մարմնի մեջ, որ հնազանդիք նրանց հանգությունների»։ Ուրեմն, քանի որ 5:21-ում մենք լսեցինք այդ մասին, որ «Որպեսզի ինչպես մեղքը թագավորեց մահի ձեռովը, այնպես էլ շնորհքը թագավորե արդարությունով հավիտենական կյանքի մեջ մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռովը»։ Այստեղ նաև նկարագրվում է Հրոմեացից 6:12-ում, «Սրա համար թող մեղքը չթագավորե ձեր մահկանացու մարմնի մեջ»։ Չի ասում ձեր մեջ, ձեր հոգու, ձեր էության մեջ, այլ ձեր մահկանացու մարմնի մեջ մեղքը չթագավորե, որ հնազանդիք նրանց հանգությունների»։ Ուրեմն ի՞նչն է գաղտնիքը, որ ես կարող եմ մեղքից ու մահվանից ազատ կյանքով ապրել, երբ որ կարդում ենք նույն 11-րդ խոսքում վերևում, «Նույնպես դուք ձեր անձերը մեղքին մեռած համարեցեք և Աստծուն կենդանի մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով»։ Պարզվում է, որ մեղքին, հետևաբար ում մահվանը պետք է հաղթեն մեռնելով։ Ուրեմն ես մեղքի համար պիտի մեռնեմ, նա որ մեռած է ազատ է արդեն, չէ՞։ Հիմա առավոտն արթնանում ենք,
Եվստեղության երբ որ հավատում ենք որ Տեր Հիսուս մահվանը պարտությանը մատնել խաչի վրա արդյոք սա բավարար է որպեսզի մենք այլևս սրբացած կյանքով ապրենք եւ որևէ նեղություն չկրենք մահի ցանկից իհարկե ոչ Աստծո խոսքը մեզ ներկայացնում է որ մեր Քրիստոսի խաչի վրա նրա մարմնով մեռնելը մեկ անգամյա ակտ չէ Դեպի վերստին ծննդի առումով Դա կարևոր է ընկալել հին մարդու հետ կապված։ Սակայն ինչպես Հռոմեացի 6-ի 6-ն ասում է, այս իմանանք, որ մեր հին մարդը խաչվեց, դա մեկ անգամ է եղել։ Բայց պարզվում է, որ մեզանից յուրաքանչյուրը ամեն օր պիտի մեռնի։ Ամեն օր պիտի մեռնի։ Հասկանալի է։ Ուրեմն ստացվում է, որ մեղքին և մահվանը մեկ անգամյա ակտով չէ, որ մենք մեռնում ենք։ Առավոտ նախնացար, դու մեղքին մեռած պիտի լինես։ Անգովին մտար և առավոտ նորից արթնացար, օրդ պիտի անցկացրած լինես, մեղքին ու մահվանը մեռած։ Եվ այդ վիճակը պետք է կարողանալ պահպանել։ 7:24-ում Հռոմեացիս կարդում ենք. Ես ինչ խեղճ մարդ եմ, ով կապրեցնե ինձ այս մահի մարմնիցը, այս մահի մարմնիցը, ով կազատեմ ես։ Եվ ինքն ասում է. Շնորհակալ եմ Աստվածանից մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով։ Արդորեմն ես մտքով տարայում եմ Աստծո օրենքին, մարմնով մեղքի օրենքին։ Իսկ հիմա ես պիտի չշարունակեմ մարմնով մեղքի օրենքին ծառայել, որովհետև ամենօրյա իմ դավանության մեջ Տերն ինձ ասել է, ով որ իր խաչը վեր չի առնում, Ամեն օր չէ գրված է։ Եվ իմ ետևից չի գալիս, ինձ չի կարող ապրել։ Իմ աշակերտը չի կարող լինել։ Հետևաբար մենք արդեն ունենք հնարավորություն, որպեսզի մեղքից ազատ կյանքով ապրենք, մեզ համար անհրաժեշտ է, որպեսզի ամեն օր Քրիստոսի խաչը մենք կրակնենք։ Օտարը, խորթը աշխարհը, խորթը մեղքը, եւ մենք բաժին չունենք այս աշխարհի ու մեղքի հետ։ Եվ սա հստակ պիտի լինի եւ ամենօրյա դավանություն մեր կյանքում։ 8-րդ գլխի 2-րդ խոսքում Հռոմեացիս թղթի ասում է. Կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսում է ազատեց ինձ մեղքի եւ մահի օրենքից։ Կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսում ինձ ազատում է մեղքի եւ մահի օրենքից։ Հիմա սիրելիներ, եթե մենք ասում ենք, որ ուզում ենք սուրբ ապրենք, Եթե մենք ձգտում ենք սրբագենցար կյանքով ապրել, անընդհատ մեզ կարող են շատ խորհուրդներ տալ, շատ աղոթեք, շատ կարդացեք, այս արեք, այն արեք, բայց ոչինչ չի օգնում։ Ինչ է կարողը միայն ինձ օգնել, որ ես հաղթական լինեմ մեղքից նկատմամբ։ Մարմնի մեջ ապրող մեղքի մահվան օրենքի նկատմամբ։ Ինչ է կարողը ինձ հաղթության տանել։ Այն հավատքը, որ ես մեռած եմ աշխարհի համար։ Այն հավատքը, որ ես մեռած եմ մեղքի համար, մեռած եմ ընդհանրապես մահվանը պատկանելու։ Ես իրան չեմ պատկանում այլևս։ Որտեղ նա որ պատկանում էր իրան, նա արդեն չկա։ Իսկ ո՞ր է ինքը։ Քրիստոսի հետ խաչն է եղել։ Բարձրին ինչի է այստեղի համարը ասում, որ մեր մեջ այլևս իշխողը ինչպես գրված է, որովհետև կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսում նազատեց ինձ Մեղքի եւ մահի օրենքից։ Կյանքի հոգու օրենքը Հիսուս Քրիստոսում։ Սենես Պողոս Սարաքյալը ինքը մի անձնավորություն էր, որ այս Հռոմեացի թղթի այս համարները, երբ որ մենք ընթերցեցինք, մեղքի դեմ կռիվ տվող անձ եղել։ Դավիթի նման Աստծուն ճանաչած մեկը, եւ երբ որ կարդում ենք 5-րդ, 6-րդ, 7-րդ, 8-րդ գլուխները, Մենք հասկանում ենք Աստծուն սիրողի տարապանքները, թե ինչպես է ուզում ապրել սուրբ եւ չի կարողանում, եւ բանալին ինչպես է ինքը գնում։ Եվ հիմա, քանի որ մեղքի վարձքը մահ է, արդյոք մենք հասկանում ենք, որ ազատագրված լինելով մեղքի շղթաներից, երբ որ մենք գերի ենք գնում նորից մարմնին ու մեղքին, մենք նորից մեր վրա հակառակորդին հրավիրում ենք, որ իշխի։ Ես կարծում եմ, մեզանից ոչ մեկը չի ուզի, որ մեկ անգամ ազատագրված լինելով գերությունից,
Գրգինան կամ ընկնի ստրկական լճի տակ։ Բայց երբևէ մտածել եք, որ այո, հենց այդպիսի մի բան էլ տեղի է ունենում։ Որ թեպետ դու որ թե գրված ես, քո համար ամեն ինչ արված է երկնքում, քո տեղը արդեն երկնքում ապահովված է, դու սուրբ ու արդար հրճակված ես, քո անունը իրոք արդեն հաստատագրված է երկնքում, բայց դու երկրի վրա հակառակորդին թույլ ես տալիս, որ գա և նորից քեզ գերի բռնի և ստրկացնի։ Երբ ես դու դա անում, երբ ես դու դա անում, երբ որ դու խաչը այդ պահին վայր ես դնում և մարմնի թույլ ես տալիս, որ ինչպեսի գործը։ Դավիթի նման ազնվորությունը պատշգամբում իր համար ման էր գալիս և աչքը տեսավ ու ցանկացավ։ Հասկանալի՞ է։ Աչքը տեսավ և ցանկացավ։ Եվ դուք իմացած եղեք, որ ճիշտ այդ պահերին է երևում դու որքան ես իրոք հաղթակալ։ Երբ որ մեղ չկա շրջապատում, օրինակ չգնա, որը գնա իր համար մի հատ տեղ չգնի, քաղաքի ժողովրդի հետ ոչ մի շփում բան չունենա, մեղքի ինչ է, որ ինքը չունի պոտենցիալ հնարավորություն արտահայտել, թե պետք մեղքը իր համարի մեջ կա։ Բայց երբ որ սուրբը հայտնվում է հասարակության մեջ և չորս բոլոր ուղղակիորեն մեղքի խրախճանքը և օվկիանոսը, այս ինքն ապահովագրված է, բերդ ու ամրություն և վեմ այրատերը իր համար։ Այդ աշխարհի զզվելի բաները քեզ չի դիպչել։ Եվ սրա մեջ հաստատվելու միակ գաղափարը Քրիստոսի խաչն է։ Դու քո մահով մահվանը պետք է հաղթես։ Երկու մահ իրար հետ չեն կարող գոյատևել։ Հասկանալի է։ Մահը չի կարող իմ վրա իշխել, որովհետև ես չկամ իր համար։ Ամեն։ Եվ այսօր է ամեն օր պիտի դա դավանես, որ Պողոս Առաքյալն ասում է, ամեն օր մեռնում ենք։ Մեկ անգամ է մահը խաչի վրա դավանելը լավ բան է, բայց ամեն օր մեռնել դավանելը կարծում եմ դուրս չէ։ Եվ հենց այստեղ է թաքնված քրիստոնյայի հաղթանակի գաղտնիքը։ Կարողանում է արդյոք ինքը ամեն օր տեսնել իրան մեռած մեղքի համար և մահվան համար։ Եկեք Տիրոջը կանչենք, եկեք Տիրոջը խնդրենք դա իրեն։ Տեր, օգնիր խաչը ցած չդնենք, մենք էլ ես։ Խաչը իմ համար լուծ չի դառնում արդեն, ազատագրման միակ միջոցս է դառնում։ Մեղքի դեմ միակ զենք սա դառնում խաչը։ Օգնիր Տեր Աստված, որ ամեն անգամ, երբ որ ես մարտադաշտ դուրս գամ մեղքի դեմ, միշտ դավանեմ, որ իրա դիմաց ես արդեն մեռած եմ, նա ինչ հետ գործ չունի, թող Տերը փառավորվի ամեն։ Եվ այսպես Եբրայեցից 2-րդ գլխի 14-րդ խոսքում մենք գիտենք, որ Քրիստոսը խափանել է մահվանը։ Մնում է, որ մեզանից ամեն մեկը այն մահը, որ թևածում է դերես մահի երկրի վրա, ճիշտ վերաբերմում ցուցաբերի այն մահվան իշխանությունը ունեցողի վրա, որը դեռևս անբարիշտ ու մեղավոր աշխարհի վրա կարողանում է իր գործունեությունը ծավալել։ Նա իշխանություն չունի մեր վրա, եթե մենք նրան տեղ չտանք, գրված է Սատանային տեղ մի տվել։ Մեր կյանքից Աստված նրան ընդհանրապես դուրս է քշել։ Պողոս Առաքյալը այնուամենայնիվ այդքանից հետո ցույց է տալիս, որ հավատացյալ անձնավորությունները երկնքից չեն իջած, էլի։ Որ եթե մենք աշակերտներ ենք ու քրիստոնյաներ, մեր ոտքերը ամպոտ չի, եթե նա իր հրեշտակների վրա անգամ բից է գտնում, ուր մնաց մարդը գրված Աստծո խոսքում։ Եվ դրա համար, երբ որ մենք կարդում ենք Գործ Կարակելոցի 14-րդ գլխի 14-րդ խոսքում, դուք հիշում եք այդ դեպքը, երբ որ Բարնաբասն ու Պողոսը իրենք հարուզում էին և Իկոնիայում, երբ որ իրենք հարուզեցին, հետո իջան Լյուստրա, Լյուստրայում հարուզելու ժամանակ ժողովուրդը հանկարծ սկսեցին աղակել, աստվածները մարդկանց նման եղած վայր եկան մեզ մոտ։
Եվ Բարնաբասին Դիոս էին ասում կոչում եւ Պողոսին Հերմես, որովհետեւ նա էր խոսքի առաջնորդը։ Բայց Դիոսի քուրմը, որը քաղաքի առաջին կար, ցուլեր եւ պսակներ բերավ դռների մոտ եւ այն բազմության հետ կամենում էր զոհանել։ Եվ երբ որ Բարնաբաս եւ Պողոս առաքյալները լսեցին, իրանց հանդերձները պատառած ամբողի մեջ վազեցին, մեծ ձայնով կանչում էին եւ ասում. Մարդիկ, այդ ինչու եք անում, մենք էլ ձեզ նման կիրքեր ունեցող մարդիկ ենք, որ ավետարանում ենք ձեզ այդպիսի ու նայն բաներից ետ դառնալ դեպի կենդանի աստված։ Այստեղ ես հասկանում եմ, որ երբ որ ասում եմ, մենք էլ ձեզ նման կիրքեր ունեցող մարդիկ ենք, առաքյալն ուզում է ներկայացնել, որ մեր ֆիզիկական անձը, էությունը ոչինչով ձեզանից չի տարբեր։ Չէ՞ որ մենք հետո նաև կարդում ենք այդ մասին։ Օրինակ Գալատացիներ նույն թղթի մեջ մենք 5-րդ գլխի 24-րդ խոսքում կարդում ենք. Բայց նրանք, որ Քրիստոսինն են, իրանց մարմինը խաչը հանեցին կիրքերով եւ ցանկություններով միասին։ Եթե հոգով ենք ապրում, հոգով վարվում, սնապարտ չլինենք իրար գրգռելով, իրար վրանախանձելով։ Եվ առաքյալն էստեղ բացատրում է, որ թեպետ իրանց մարմինն էլ ոչինչով չի տարբերվում, իրանք երկնքից չեն իջած։ Հեթանոսների մարմինից Եվ ենթակա են ամեն կրքերի, այնուամենայնիվ այստեղ բանալին է ցույց տալիս, թե ինչով են տարբերվում քրիստոնյաները հեթանոսներից։ Ինչով? Նրանք, որ Քրիստոսինն են, իրենց մարմինը խաչը հանեցին կրքերով եւ ցանկություններով միասին։ Ուրեմն ասենք, մեզ Աստծո խոսքը բացահայտ կերպով ցույց է տալիս հարթության ճամփա։ Եվ այսօր մենք ունենք բոլոր հնարավորությունները, բոլոր ռեսուրսները երկրի վրա ապրել ծրկության կյանքը, հաղորդ լինելու կենդանի Աստծո հետ եւ կենդանի Աստծո միջամտությունները ունենալ մեր դժվարությունների ու ներողությունների մեջ։ Ամեն հարցը։ Նույն երկրորդ գլխի, Գալատացի երկրորդ գլխի 20-րդ խոսքում կարդում ենք. Եվ կենդանի եմ, ոչ թե այլևս ես, այլ Քրիստոս է կենդանի ինձանում։ Եվ ինչ որ հիմա կենդանի եմ մարմնով, Աստծո որդու հավատքով եմ կենդանի, որ ինձ սիրեց եւ իրանց ինձ համար։ Ինչքան հեշտ է ապրել, երբ որ դու սա կարողանաս ճիշտ դավանես ամեն օր։ Հեշտ է ապրել։ Ես չեմ ապրում։ Հիմա, երբ որ մարմինը քեզ մեղքի է մղում, ունեցիր այդ գաղափարը։ Գիտես ինչ, իմ մեջ ապրող Քրիստոսը դա չի ուզում։ Այդպես է թե չէ։ Իմ մեջ ապրող Քրիստոսը այդ ցանկությունը չի ուզում։ Եվ այլևս ոչ թե ես եմ ցանկության հետ կռիվ տալիս։ Այդտեղը զիջում են, որ Քրիստոս ապրի։ Եվ այստեղ առաքյալն ասում է. Այնևս ապրում են, ոչ թե ես, այլ Քրիստոսի մեջ, եւ այն, որ մարմնով կամ Քրիստոսի հավատքով է կամ, որ եկել է ինձ տաճան է դարձել եւ ապրում է իմ մեջ։ Ուրեմն սիրելիներ, Աստված թողոշնի, որ մենք իմանանք, մահվան ու մեղքին հաղթելու միակ ճանապարհը մահվան ու մեղքին մերնել։ Եվ առանց մահվան գոյություն չունի հաղթանակ մարմնի կազմ, եւ առանց Քրիստոսի մեր մեջ ապրելու են չկա երաշխավորություն, որ մենք հնարավոր է չընկնենք նորից մեղքի մեջ։ Երկրորդ Կորինթացի 4-րդ գլխի 11-րդ խոսքը վերջին համարն այսօրվա պաշտամունքի, որ ես ուզում եմ լսել, որ Սատանան մեզ զրկանք չանե, որ նրա խորհուրդներին անտեղյակ չենք։ Ուրեմն Սատանան հնարավոր է, որ ամեն անգամ տեղեկության իմ պատճառով ինչ կարողանա համոզել, նա շատ պարզ գոյություն ունեցող անձ է, չերևացող, նա իշխում է այսօր աշխարհի մարդկանց մտքերի վրա։ Ես այդ մի բան ասեմ, աշխարհի մարդն ինքներանով ոչ մի բան չի մտածում։ Նա օթի իշխանի իշխանության տակ է գտնվում։ Նրանք բոլորը կառավարվում են։ Հիմա մենք հայտարարել ենք, որ մենք ընդունել ենք Հիսուսին որպես մեր Տեր եւ Փրկիչ։ Հետևաբար մենք ասում ենք, որ մեր մեղքի, շնչի, մարմնի հոգու վրա չպետք է կարողանա Սատանան ինչ անել, իշխել։ Եթե մենք սա հայտարարել ենք մեր պրակտիկ կյանքի մեջ, մեր մտքով անցածը, մեր մարմնի ցանկությունները, մեր հոգու մեջ եղածը, մենք լավ ենք հասկանում, սիրելիներ։ Հիմա դուք գիտեք, որ երեք կարգի հզոր հակառակորդի բանակներ գոյություն ունեն, ինստիտուտներ, որոնք աշխատում են, որոշ դիվական ուժեր աշխատում են ձեր շնչի հետ, որոշ դիվական ուժեր էլ աշխատում են ձեր մարմնի հետ, որոշ դիվական ուժեր էլ աշխատում են ձեր հոգու հետ։
երբևէ հասկացել են դուք որ սրանք ռեալ կարելի է այդպես եմ ասում ճիշտ հասկանալ բարձրագույն կրթական մեծ համալիրներ ունի անտեսանելի դաշտում սատանան որտեղ է դևերը կրթվում են այն տարբերակներին թե ինչպես կարողանան մի հատ միտք ցեն իմ մեջ կարողանան դրանով կերակրել ինձ թե ինչպես կարողանան իմ մարմնի մեջ գտնել են թույլ տեղը եւ դրա վրա աշխատել բայց մենք ենթարկվում ենք չհասկանալով որ դրանք միջամտություններ են դրսից եթե մի պահ կանգ առնես քո մտածածդ արտահայտելու անելու քո մարմնի մեջ առաջացած ցանկությունը անելու մի պահ կանգ առնես եւ հասկանաս որ դա չարիցն է գրված է չէ շատ պարզ գրված է այստեղ ասում եմ որ սատանան մեզ զրկանք չանե որ նրա խորհուրդներին անտեղյակ չենք սուբյեկտն ասում է որ մենք պիտի տեղյակ լինենք եւ այստեղ տեսեք ինչքան կազմակերպվածություն է քեզանից պահանջվում հոգեոր ինչքան հաստատուն անձա քեզ ուզում աստված տեսնել որ քեզ ուզում է նաեւ յուրդուս դրանցանաս անես եթե դու անզիջում լինես քո նկատմամբ Տերը քեզ հնարքներին հակառակորդի մասնակից կանի կճանաչեցնի կճանաչեցնի դու դրան կզանազ անես որտեւ այն հոգին որ եկել է իմ ուքո մեջ գրված է քննեցեք հոգիները հոգին քննում է բայց ինքը չի քննում բայց եթե դու այդ սուրբ հոգին որ եկել է քո մեջ տեղ չես տալիս որը միակ զորությունն է որ քո հաղթանակած լինելու հավատքը պահպանի ուշադրություն դարձրեք դու հավտել ես հավատքով քրիստոսի խաչով ունես հաղթանակ մահվան նկատմամբ քո անձը մեռած է սեպում մահվան համար մեղքի համար շատ լավ է բայց թույլ ես դու իզորու չես դրան դիմագրավելու եւ այստեղ սուրբ հոգին առնում ես աստծո հոգիով լցվի դու եւ դա միակ երաշխիքն է որ չպա մեր հիմնական դժվարությունը հենց դրանում է կայանում որ մենք ունենալով մեծ արսենալներ ու ռեսուրսներ չենք օգտվում դրանից սուրբ ապրելու Եմ մի կարևոր միտք է ուսանող ավարտել։ Անհատապես ընդունեք այսօրվա քարոզը յուրաքանչյուրը ձեր համար, ես էլ իմ համար։ Աջ ու ձախ մի նայեք։ Մի նմանվեք աշխարհում ոչ մեկի հետ։ Ով ինչքան սուրբ է, ով ինչքան պիղծ է, թող քեզ չհետաքրքրի։ Սա է Աստծո ուզածը, սրբացիր, հաստատվիր, զորացիր, հաղթիր։ Փարաբանեն տիրոջները այսօրվա աշխարհում։